Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինն արձանագրում է հակահամաճարակային կանոնների խախտումների թվի նվազում, բայց դա չի նշանակում, որ անբարեխիղճ տնտեսվարողներ չկան։ Այսօր գործունեություն չեն կասեցրել, բայց 6 տնտեսվարողի դեպքում մի քանի խախտումների հիմքով արձանագրություն են կազմել։ Ունենք դրական դինամիկա, այսինքն ունենք թվի նվազում, իրականացված մշտադիտարկումների քանակը եւ կասեցումների քանակը բավականին տարբերվում է։ ԱԱՏՄ տեսուչները Վեգա առևտրի կենտրոնում էին, խախտումներ չկային, տնտեսվարողն էլ պարետատան խորհուրդների չհրաժարվեց։ Ինչ վերաբերում է համավարակին, տնօրենը խիստ ու լավատես է բոլոր հարցերում։ Սկզբից մի քիչ անսովոր էր մարդկանց համար, բայց հիմա բոլորն էլ պահպանում են այդ նորմերը։ Տեսչականի խոշորացույցի տակ էր նաեւ Երևան Սիթի սուպերմարկետի նոր Նորքի մասնաճյուղը։ Այստեղ առաջին անգամ չէ, որ մշտադիտարկում են։ Լավ օրինակ է, ասում են տեսչականի տնտեսվարողներին հորդորում աշխատանքը ճիշտ կազմակերպել։ Երբ մենք նկատում ենք, որ աճախորդները այդպես դիմակներ իջացրել են, բնականաբար զգուշացնում ենք ուղղել, բայց մեր աշխատողները եւ կշերտների մոտ եւ կաուսաներում դրամարկղերում չեն սպասարկում, եթե նորմալ դրված չի լինում։ Աշխատակիցները վստահեցնում են, սուպերմարկետում խստորեն պահպանում են անվտանգության կանոնները, որ չվարակվեն ու աշխատանքն էլ սիրով կազմակերպեն, իրենք մի քանի անգամ ջերմաչափվում, տարածքը պարբերաբար ախտահանում ու նոր միայն սպասարկում են հաճախորդներին։ Մենք ամեն ինչ ունենք այստեղ։ Անձեռնոցիկ, բոլոր միջոցները ունենում ենք, ամեն օր ձեռնոցը փոխում ենք, հաճախակի լվացվում ենք։ ԱԱՏՄ տեսուչներն առաջին անգամ մշտադիտարկեցին նաև Զենքի խանութ։ Դիմակով էին ոչ միայն աշխատակիցներ, այլև սրահից թակուն ժպտացող մանեկենները, բայց խանութում բաց թողումներ այնուամենայնիվ կային։ Առաջին հայացքից փակ ու աղբարկը արկա է, գծանշումները արկա են։ Հավելված 18 իրազեկման թերթիկը փակված չէ իրենց մոտ։ Տեսչական մարմնից վստահեցնում են, իրենց նպատակը ոչ թե տնտեսվարողին տուգանելն ու գործունեությունը կասեցնելն է, այլ հանրային գիտակցության փոփոխությունը։ Համավարակի դեմ միասնական պայքարով է հնարավոր հասնել ցանկալի արդյունքի։ Հովհաննես Վարդանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։